Ես կասկած չունեմ, ես ակնկալիք չունեմ, ես պահանջ ունեմ, վրդովմունք եւ պահանջ, որովհետեւ ես չեմ կասկածում, որ այն դեպքը, որը տեղի է ունեցել եւ մասնավորապես, ես նախ եւ առաջ 20 թվականից երկու զինգերի կա այնտեղ։ Գետինը չմտնեք, ձեռքս չփչացնեք, այ կառավարություն ջան։ Կարելի է այդ երկու գերուն պահել արդեն 5 տարի է, երբ որ պարտավորություն կա։ Այդ ինչ մի բան է ստորագրել։ Կներեք, Տրամփը չգիտի ինչ պետություններ են այստեղ։ Նա մի անգամ Ադրբեջանը, Ադրբեջան հայտարարել, մյուս անգամ Կամբոջա, Հայաստանի հանդեպ Ալբանիա, եւ այդտեղ Տրամպը չէ, որ գործում է, այդտեղ գործում են հենց Միացյալ Նահանգների եւ ոչ միայն ամենապղտոր եւ ամենահզոր կենտրոնները, այն է ռազմաարդյունաբերական այդ համալիրը, որը շահագրգռված է, ինչքան շատ, այնքան մարդիկ կոտորվեն, զոհվեն, իրենք էլ միայն արտադրեն իրենց զենքը։ Այսպես որևէ մի մենք նույնպես մոլորված չենք, համոզված եմ, որ այն, որ այդ անձինք եւ այդ 23-ի մեջ այդ ռազմաքաղաքական ղեկավարությունը Արցախի հայտնվել են Ադրբեջանում անազատության մեջ եւ այդ շոուի առարկա են դառել, դրա մեջ այո կա մասնակցությունը եւ Հայաստանի Հանրապետության կառավարության։ Ես կասկած, ես դա ասել եմ ի սկզբանե, եւ այս առումով կրկնում եմ, սա պահանջ է, այլ ոչ թե զուտ պասիվ ակնկալիք։